Այս Կիրակի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում Պատարագի ավարտին Գարեգին 2-րդ Ամենայն Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ ամերիկահայ բարերարներ Ալեք և Մարի Մանուկյանների համար հոգեհանգստյան կարգ կատարվեց։ Ալեք Մանուկյանը ողջ կյանքում պաշտոնավարել է առևտրի և արտադրության ոլորտներում, մեծ հրճակ վայելելով գործարար աշխարում։ Նա հայտնի է իր ազգանպաստ, բարեսիրական և եկեղեցաշեն գործունեությամբ։ Ալեք Մանուկյանը տասնյակ տարիներ զբաղեցրել է Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահի պաշտոնը, ընկերության ֆոնդը այդ տարիներին 8 միլիոն դոլարից հասցնելով 50 միլիոնի։ Ալեք և Մարի Մանուկյանների բարերարությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում բազմաթիվ շինություններ են կառուցվել։ 1982 թվականին բացվել է Գանձատուն թանգարանը, որտեղ պահվում են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի նվիրական մասունքները։ Նրանց դստեր Լուիս Սիմոն Մանուկյանի բարերարությամբ տարիներ առաջ վերանորոգվեց նաև մայր տաճարը, իսկ որդու Ռիչարդ Մանուկյանի հովանավորությամբ կառուցվեց Մայր Աթոռի միաբանական նոր շենքը։ Ալեք Մանուկյանի բոլոր ձեռնարկները նպատակաուղված էին հայ եկեղեցին շենացնելուն, հայոց լեզուն և մշակույթը պահպանելուն։ Իբրև սարկավագ նա երկար տարիներ սպասավորել է Դեթրոյթի հայկական եկեղեցում, դասավանդել դպրոցում, աշխատել համայնքային կազմակերպություններում։ Ալեք Մանուկյանը 1994 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչման և ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Պարգևատրվել է նաև Արցախի պատվոշքանշանով։ Նա Միչիգանի, Դեթրոյթի, Կալիֆոռնիայի և Երևանի մի շարք համալսարանների պատվավոր դոկտորի կոչում է ստացել։ 2007 թվականից տեր և տիկին Մանուկյանների աճյունները հանգչում են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, նրանց անունը կրող Գանձատուն թանգարանի բակում։ Մեծ բարերարների գործն այսօր շարունակում են զավակները։